կողմից։ Գալով ներքաղաքական իրողություններին, տեսեք, այսպես շարունակում են հարթակում մնալ ծխախոտի Մաքսանիկ ծխախոտի մասին բացահայտումները, Վատիկանի նախկին դեսպանի հայտարարությունները։ Նիկոլ Փաշինյանը նախ մինչև ազգային ժողովի ամբողջ կանդրադառնար այս հարցի եւ նրան հարցուեցին այս մասով, ինքը արդեն ուղիղ եթերում ասել էր մի խոսքով ես ասել եմ այնինչ կա, դուք հավատում եք, ինձ հավատացեք, արդարանալու ոչինչ այլևս չունեմ, յուրաքանչյուրը մեջբերում եմ, մտածում է իր փչացության աստիճանով։ Այս թեմաներն ու Նիկոլ Փաշինյանի արձագանքը ինչպես եք գնահատում եւ ինչպես նաեւ ազգային ժողովի ամբողջ եւ նա անդրադարձավ Միքայել Մինասյանի հայտարարությանը։ Ես ուզում եմ մենք Նիկոլ Փաշինյանի արձագանքը գնահատենք հենց Նիկոլ Փաշինյան անձի սովորական վարքագծի համատեքստում։ Ուզում եմ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը այն մարդն է, ով ցանկացած կոմենտի եւ ցանկացած լրատվամիջոցում տեղ գտած մի 10-15 տողանոց հոդվածի համար ինքը պատրաստ էր ժամերով լայվ մտնել, բացատրել, հիմնավորել, որ դա կեղծ է, որ ինքը ամենաարդարն է այս երկրագնդում եւ այլն։ Հիմա այդ նույն մարդը ընդհանրապես հրաժարվում է հերքել, խուսափում է ցանկացած բացատրություն տալուց եւ եթե Միքայել Մինասյանի հայտարարությունները երկու հիմնական մասերի փորձենք տարանջատել, դրանք ադամանների հետ կապված խնդիրներ եւ Մաքսանենք ծխախոտը։ Ադամանների հետ կապված Նիկոլ Փաշինյանը իսպար խուսափում է ցանկացած պատասխան տալուց, իսկ Մաքսանենք ծխախոտի հետ կապված բացի ազգային ժողովի այդ ցնդաբանություն ելույթից, ինքը միայն մի բան է ասել, որ ինքը փորձել է արդարանալ, թե ինչու չի հարուցում քրեական գործ։ Ես նորից եմ ուզում հիշեցնել, որ դա այն նույն Նիկոլ Փաշինյանն է, երբ իր նախադասությունները սկսում էր ցանկացած նախադասություն արտաբերելուց, ինքը սկսում էր նրանից, որ պիտի հարուցվի քրեական գործ, բոլորը պատժվելու են եւ այդ նախադասությունը ավարտում էր, որ պիտի այո հարուցվեն քրեական գործեր։ Հիմա այդ մարդը բացատրում է, թե ինչի չպիտի հարուցվի քրեական գործ, արդարանում է, թե ինչի չպիտի հարուցվի քրեական գործը։ Եվ ինչու է Նիկոլ Փաշինյանը, եթե իրականում ոչինչ չկա եւ եթե մեր մասով կապված ամեն ինչ նորմալ է, ապա ինչու ինքը շահագրգռված չի որպես երկրի վարչապետ, այս հարցերին պատասխաններ տալու, չէ՞ որ քրեական գործը եւ իր իշխանության ներքո գտնվող իրավապահները այնուամենայնիվ պիտի քննեն սա եւ ինչու է ինքը խուսափում այդ քրեական գործի ընթացքում բացահայտել իրողությունների օբյեկտիվ շղթան, եթե իհարկե այդտեղ խնդիրներ չկան։ Այս դրա հետ կապված առաջանում են հարցեր։ Իսկ Միքայել Մինասյանի տեսանյութերը ինչպես ոչ միայն պնդումներ են, այլ նաեւ փաստաթղթավորված մենք շարք ենք կարողանում էկրանին տեսնել, խոսում է այն մասին, որ ոչ միայն կորոնավիրուսի հետ կապված մենք ունենք խնդիրներ եւ ոչ միայն արտակարգ դրության ավարտով է այս մեր խնդիրները ավարտվելու, այլ մեր խնդիրը Նիկոլ Փաշինյանն է, Նիկոլ Փաշինյանն է ստեղծում մեր երկրի համար մեծ խնդիրներ եւ այդ խնդիրները ցավոք սրտի չեն ավարտվելու կորոնավիրուսով եւ արտակարգ դրությամբ։ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ այսօր եւ ոչ միայն իշխանական պատգամավորները եւս պնդում են, որ այսօր ակտիվացել են ընդդիմադիրները, որովհետեւ ինչպես գիտեք, այդ ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը ընդունվեց, մի քանի այս ընթացքում հաշվառելով ընդունվել են անկախարարից այլ օրենքներ եւս Լանզարոտի անկախարարից կոնվենցիան է ընդունվել են նաեւ անշարժ գույքի հետ կապված գների հաջող պայմանավորված այդ օրենքը։ Այդուհանդերձ դուք այստեղ կապ տեսնում եք այդ ապօրինի գույքի բռնագանձման եւ այս մասով։ Ես այստեղ կապ եմ տեսնում Նիկոլ Փաշինյանի հերթական ստերի եւ մանիպուլատիվ ինֆորմացիայի հետ։ Ուզում եմ հասկանալ, եթե Հայաստանի Հանրապետությունում չկա խնդիր Մաքսանենք ծխախոտի, եթե Հայաստանի Հանրապետությունը խնդիր չունի ադամանների հետ կապված եւ ըստ էության իրականում Նիկոլ Փաշինյանը եւ իրենց շրջապատողները որևիցե կապ չունեն այս թեմաների հետ, ինչնում է խնդիրը, որ Նիկոլ Փաշինյանը իր այդքան սիրած իրավապահներին չի հանձնարարում, որպեսզի զբաղվեն այս հարցով եւ քրեական գործի շրջանակներում պարզեն, նախաքննությամբ հաստատեն այս կամ այն փաստի իրողությունը։ Նիկոլ Փաշինյանը երբ ամբիոնից խոսում է, որ ինքը պատրաստ է, իր թիմակիցներն են նաեւ Իմ քայլը խմբակցությունից խոսում, որ իրենք պատրաստ են բոլորի հետ համագործակցել երկրում ստեղծված իրավիճակը այս կամ այն խնդիրները հաղթահարելու համար, դրանից դեռ 1-2 րոպե չանցած պետական ապարատը ամբողջ ռեպրեսիաներով հենց նաև իրենց ձեռքերով ծեծում են պատգամավորներին ընդդիմադիր, հետո գալիս ասում են, գիտեք, ինչ մենք պատրաստ ենք բոլորի հետ համագործակցել։ Այս ստի չափաբաժին հակասությունների այս դրա մասին է։ Եվ այս կորոնավիրուսով հետ կապված իրավիճակը ուղղակի խտացված ժամանակահատվածում մեզի ցույց դրեց, թե Նիկոլ Փաշինյանը իրականում ինչքան չի զլանում սուտ խոսել, ինչքան իր համար միևնույն է իր խոսքի արժեքը եւ միգուցե այս բոլոր իրադարձությունները, եթե չլիներ կորոնավիրուսը, մենք ականատես կլինեինք շատ ավելի երկար ժամանակահատվածում։ Հիմա ուղղակի այս 2-3 ամսվա ընթացքում հասկացանք, թե ինչքան ապիկար է կառավարման ոլորտում, ինչքան ընդհանրապես աչքը չի թարթում ամենամեծ սուտը խոսելուց եւ սա է ողջ իրականությունը։ Եվ ազգային ժողովում քննարկվում էր
օրենքում փոփոխություններ մտցնելու մասին նախագիծը, սա այսպես կորոնավիրուսով պայմանավորված իրենք նշում են, որ չեն ուզում գնալ հանրաքվեի, որպեսզի վարակի պայթյուն չլինի, եւ փորձում են ազգային ժողովով լուծել Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրենց խոսքերն են մեջ բերում ճգնաժամը։ Դուք այստեղ ինչ կարող եք ասել, սա ինչ է իրենց ներկայացնում։ Նիկոլ Փաշինյանի հանրային առողջության մասին անհանգստանալու հետ կապված միֆերը ցրվում են այն իրողության վերհիշելով, երբ ինքը անում էր բազմամարդ քարոզչություն այդ նույն հակասահմանադրական հանրաքվեն անցկացնելու համար, եւ այդ ժամանակ արդեն կորոնավիրուսի վտանգը կար եւ բոլորն էին ասում, որ ինքը ստեղծում է համավարակի օջախներ այդ իր քարոզարշավի անցկացնելով։ Այ հանրային առողջության մասին մտածելու իր մակարդակը այդ իրադարձությունները բավականին լավ բնութագրում են։ Ինչ վերաբերվում է այս հակաիրավական սահմանադրական փոփոխությունները հակաիրավական կերպով չեղարկելուն, ուրեմն նախ ուզում եմ նշել, որ այս նախագիծը ազգային ժողովում հայտնվել է մեկ հիմնական նպատակով պայմանավորված, դա ապրիլի 5-ին նշանակված, բայց չկայացած հանրաքվեն է։ Խոսքը հանրաքվեում Նիկոլ Փաշինյանի ստացված ինֆորմացիայի շրջանակներում իրեն շրջապատող ինքը լավ է տիրապետում, հասկանում թե ինչ է կատարվում իր շուրջը եւ բնականաբար հասկանում է, որ այս հանրաքվեն ինքը պարտվելու է, ինքը չի կարողանալու հաղթել։ Օրինակ Ալեն Սիմոնյանից ասում էր, երբ է դնենք, Ալեն Սիմոնյանը խնդիր չունենք, էլի։ Իրենք ունեն վստահության խնդիր, այո, եւ ինքը ասում էր, որ մենք կարող ենք ժամը 1 հանրաքվե անել, իրենք ժամը 1 հանրաքվել չեն կարող անել, ժամը 1 անգամ լայվ հիմա չեն կարող անել, հետեւաբար այդ դատարկ նախադասությունները եւ հերթական անպատասխանատու հայտարարությունները խնդրում եմ լուրջ չընդունել, իսկ ինչ վերաբերվում է նրան, որ այս ամեն ինչը հակասահմանադրական ճանապարհով էլի փորձում են չեղարկել, որտեղ Նիկոլ Փաշինյանը տվել է մեկ շատ բարձ հանձնարարական, ինչ ուզում եք արեք, այս հանրաքվեն պիտի չկայացնեք, որովհետև այդ հանրաքվեով արդեն իսկ տոկոսային ապացույցներով թե ներքին լսարանը եւ թե արտաքին լսարանը կիմանա, թե ինչքան է Նիկոլ Փաշինյանի վստահության քվեն, Հայաստանի Հանրապետության պարզ կդառնա, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը չի գնում Նիկոլ Փաշինյանի կեղծ օրակարգի հետևից, չի տվել Նիկոլ Փաշինյանին իր վստահության քվեն եւ կստացվի, որ իրականում Նիկոլ Փաշինյանը իր իսկ նախաձեռնած հակասահմանադրական հանրաքվեով պարզապես եւս մեկ անգամ կապացուցի այն հանգամանքը, որ ինքը չունի այդ լեգիտիմության չափաբաժինը, որը անընդհատ տեղին եւ անտեղին մեջբերում է ինքը։ Ինչ վերաբերում է ապրիլի 5-ի հանրաքվեի չեղարկման, այդ սխեման մոտավորապես այդպիսին է եւ դրա ապացույցը նաեւ այն է, որ նույն հակասահմանադրական փոփոխությունների նախագծի հեղինակը եւ նաեւ այս սահմանադրական օրենքների փաթեթի հեղինակը նույն Վահագն Հովակիմյանն է, ինչու է հենց Վահագն Հովակիմյանը, որովհետեւ նույնիսկ իմ քայլում գտնվող իրավաբանները իրենց վրա պատասխանատվություն չեն վերցրել այս հակասահմանադրական փաթեթի հեղինակը լինելու։ Ես չգիտեմ ինչպես կլինի քվեարկության հետ կապված, բայց գոնե հեղինակման տեսանկյունից իրենց վրա չեն վերցրել այս սահմանադրական կարգի տապալման հերթական դրվագը չեն ցանկացել վերցնել։ Այս նախագիծ, ինչպես արդեն նշեցի, 3 սահմանադրական օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ է նախատեսում, մեկը ապրիլի 5-ի հետ կապված խնդիրն է, մյուսը իրավական եւ քաղաքական մեկ այլ ես խնդիր եմ տեսնում, չգիտեմ այն ավելի շատ քաղաքական է թե ոչ, բայց ուզում եմ բարձրաձայնել դրա մասին։ Ուրեմն բոլորս գիտենք, որ հանրաքվեն նշանակվում է նախագահի հրամանագրով եւ այդ Հայաստանի Հանրապետության նախագահան այդ հրամանագիրը ստորագրել է, բնականաբար արտակարգ դրության պայմաններով պայմանավորված այն չի իրականացվել, բայց օրենքով սահմանված կարգով այն կդրվի սահմանված ժամկետներում, կիրականացվի այդ հրամանագրում ամրագրված նպատակները։ Հիմա ինչ է ցույց տալիս եւս մեկ անգամ իմ քայլը Նիկոլ Փաշինյանը ու Վահագն Հովակիմյանը մասնավորապես։ Ցույց են տալիս, որ իրենք չեն հարգում Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտը, Հայաստանի Հանրապետության պետության գլխի հրամանագիրը, իրենք մեկ վայրկյանում կարող են հեղինակազրկել թե իրավապես եւ թե քաղաքական տեսանկյունից, այսինքն այդ հրամանագիրը թողնել օդի մեջ, իրենք իրենց որոշումները կչեղարկեն, կուզենան հանրաքվե կանեն, կուզենան հանրաքվե չեն անի, այսինքն ինչ է այստեղ մտածում Արմեն Սարգսյանը, ես իհարկե չեմ սպասում իրենից համարժեք հերթական անգամ համարժեք արձագանք չեմ սպասում, բայց գոնե մենք հասկանանք, որ այս պահի դրությամբ հիմա վտանգված է Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտի իր ընդունած իրավական ակտի հրամանագրի իրականացման գործընթացը եւ ինքը էլի լռում է։ Այս նախագծի հետ կապված նախագծի մեջ ոչ միայն այս ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի փոփոխություններն ու լրացումներն են խնդրահարույց, մեկ այլ դրվագ եւս կա, որ Վահագն Հովակիմյանը ոչ միայն փորձել է
հանրաքվեի չեղարկելու հնարավորության լիազորություն տալ ազգային ժողովին, այլ նաև փորձել է Սահմանադրական դատարանի լիազորությունները կրճատել, մասնավորապես կից փաստաթղթերի ներկայացմամբ, այսինքն կից նախագիծ է նաև Սահմանադրական դատարանի մասին օրենքը, Սահմանադրական օրենքի փոփոխությունները, որով Վահագն Հովակիմյանը փորձում է Սահմանադրական դատարանին ուղղորդել, ասելով, որ Սահմանադրական դատարան ձեզ ներկայացրած սահմանադրական փոփոխությունների նախագիծը դուք պիտի նայեք ոչ թե սահմանադրության համապատասխանության տեսանկյունից, այլ սահմանադրության 1-2 հոդվածների համապատասխանության տեսանկյունից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը Սահմանադրական դատարանի ուղիղ լիազորություն է սահմանել Սահմանադրական դատարանի ուղղորդվող, այսինքն նախագծերը եւ իրավական ակտերը, որի վերաբերյալ Սահմանադրական դատարանը կայացնում է որոշում, ստուգել դրանց համապատասխանությունը սահմանադրությանը, ստուգել դրանց համապատասխանությունը սահմանադրությանը եւ ոչ թե սահմանադրության այս կամ այն հոդվածին։ Այսինքն սա ուղղակի հակասահմանադրական քայլ է, սա ուղղակի ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի անկախությանը, ինքնիշխանությանը եւ սահմանադրությանը հետևելու սկզբունքներին եւ ուղղակի եւս մեկ անգամ միջամտություն է Սահմանադրական դատարանի գործերին, որպիսի սահմանափակեն Սահմանադրական դատարանի լիազորությունները եւ թույլ չտան, որպիսի կարողանան իրավական տեսանկյունից Սահմանադրական դատարանի գործողություններին։ Տեսեք Աննա, դուք մի քանի շեշտադրումներ եք անում, թե այս իշխանությունը, որ ինչպիսի հակաօրինական քայլերի է գնում, ոլորտներ կան, որ տապալել է սկսած առողջապահական ոլորտից, որովհետեւ կորոնավիրուսը ահագնացող տեմպերով ուղղակի աճում է Հայաստանում վարակակիրների թիվը։ Մինչև անգամ տանում եք նրան, ձեր խոսքում հասկանալի է, որ սահմանադրությունը մայրօրենքն է ոտնահարվում իշխանության կողմից։ Հիմա հասկանանք, ինչ պետք է լինի այդ դեպքում երկրում, որպեսզի դուք պատկերացնում եք ընդդիմադիր ուժերի միավորում եւ այդ միավորումը ինչպես է կայանալու, որովհետեւ այս իշխանությունը դեռ 3 տարի ժամկետ ունի։ Ես մի բան վստահ գիտեմ, եթե մենք ուզում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը վերադառնա ընդհանրապես ժողովրդավարական պետության բաղադրիչների ամենակարևոր բաղադրիչների կարգավորմանը, այսինքն նույն իրավական պետությունը մեզ մոտ վերականգնվի, մենք պիտի այս ամենը իրականացնենք առանց Նիկոլ Փաշինյանի, որովհետև իմ նշած դրվագները դրանք ընդամենը մի քանիսն են եւ ներկա ժամանակահատվածում իրականացվող քայլեր են, այսինքն մեր կողմից հիմա քննարկվող սահմանադրական օրենքների նախագծերի փաթեթը դա ընդամենը մի դրվագն է, բայց դրանից առաջ եղել են դրվագներ, երբ սահմանադրական կարգը բազմիցս տապալվել է բազմիցս Սահմանադրական կարգի տապալման բազմաթիվ գործողություններ են իրականացրել Նիկոլ Փաշինյանի իր թիմակիցների, Իմ քայլը խմբակցության կողմից, այսինքն սա նորություն չէ եւ հույս ունենալ, որ ինչ-որ մի պահից կփոխի Նիկոլ Փաշինյանը իր ցանկությունը, ոչ, Նիկոլ Փաշինյանը ուզում է ուղղակի, որ ինչպես ինքը ուզում է, այնպես լինի, այսինքն ինչ կչեղարկվի, ինչ չի չեղարկվի, օրենքով կչեղարկվի, օրենքով չի չեղարկվի, ոչ մի նշանակություն չունի, միայն անի այն, ինչ ուզում է։ Ես չեմ կարող կանխատեսումներ եւ չեմ ուզում կանխատեսումներ անել այդ թեմայով, միայն կարող եմ հստակ իմ համոզմունքը հայտնել, անկեղծ համոզմունքություններ։ Այսինքն այնքան ժամանակ, քանի դեռ շարունակվում է Նիկոլ Փաշինյանի իշխանազավթման process, այսինքն ինքը նստել է վարչապետի աթոռին, իր թիմակիցներին տվել է այդ հարմար պաշտոնները, որևիցե փոփոխություն չի լինի։ Պիտի գնա Նիկոլ Փաշինյանը, որպեսզի լինեն փոփոխություններ։ Ինքը ասում է եւ իր թիմակիցներն ասում են մենք վստահության խնդիր չունենք, ժողովուրդն է մեզ ձայն տվել։ Իրենց այս անօրինական ճանապարհով չեղարկված հանրաքվեն եւս մեկ անգամ ապացուցում է, որ իրենք չունեն այդ վստահությունը եւ իրենք վախենում են այդ վստահության քվեն ստուգելուց։ Իրենք վախենում են տեսնել իրական տոկոսները իրենց արվածի վերաբերյալ, իրենք վախենում են տեսնել իրական տոկոսներ իրենց վստահության հետ կապված եւ հասկանալ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընդհանրապես ունի այլ օրակարգ, այլ խնդիրներ եւ դրանք չեն համապատասխանում Նիկոլ Փաշինյանի ու իր թիմակիցների խնդիրների հետ։ Բնական է, իրենք հիմա հարմար տեղավորված են, որևիցե խնդիր չունեն, ցանկացած որոշում կայացնում են իրենց քաղաքական շահին համապատասխան, իրենց անձնական շահին եւ հաճախ ոչ միայն քաղաքական, այլ նաեւ նեղ անձնական շահին համապատասխան ու հետեւաբար ես չեմ կարող վստահություն հայտնել, որ Նիկոլ Փաշինյանը մի օր վեր է կենալու ու գնալու։ Ավելին ես ուզում եմ վստահություն հայտնել, որ Նիկոլ Փաշինյանին պիտի Հայաստանի Հանրապետության գիտակից քաղաքացին ստիպի, որպեսզի ինքը գնա։ Ես այդտեղ այլ ճանապարհ չեմ տեսնում։ Նիկոլ Փաշինյանը նույն քաղաքացիներին ոտքի հանեց, նրանք եկան,
դուրս եկան փողոցներ, ճանապարհ փակեցին։ Ես մի քանի անգամ ասել եմ, որ այդ մարդիկ, ովքեր փողոցներում էին, շատ տարբեր դրդապատճառներով էին։ Նրանցից ոմանք մոլորված էին, այսինքն չէին հասկանում ինչ է կատարվում, բայց այնուամենայնիվ ես իրենց էլ չեմ արդարացնում, որովհետև այո, իրենք մի գործընթացի մեջ էին ներգրավում, որը փաստորեն չէին հասկանում ինչի համար է մնացած իրենց նեղ անձնական պաշտոնների համար, իսկ Նիկոլ Փաշինյանը այդ պաշտոնները իրենց համար ապահովել է։ Հետևաբար իրենք էլ գնալու եւ բողոքելու տեղ չունեն։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի գնալուն, ես չեմ ուզում, որպեսզի երկրում ամեն անգամ լինեն ցնցումներ, բայց ես չեմ ուզում նաև, որ իմ երկրում շարունակի կառավարել մի մարդ, ով իշխանության է եկել սահմանադրությունը տապալելով, ով իշխանության է եկել ահաբեկչություն տարածելով, ատելության խոսք տարածելով, եւ ես չեմ ուզում, որ իմ երկրում իշխանության մնա մի մարդ, ով իրականում այդ իշխանությունը ուղղակի զավթել է։ Շնորհակալ